Ահա այսօր ավո խոսքս է ելնել ներ գրքին ուզում մի փոքր այս ուղությամբ լինի եղանակների մասին եմ ուզում խոսել բայց եղանակների մասին շատ չեմ խոսի Աստված երբոր ստեղծեց երկինքն ու երկիրը ծննդոց 8 22-ում ասում է այսուհետ այսուհետև հետ, այսու քանի ժամանակ որ երկիրը կմնա սերմ ու հունցք եւ ծուրտ ու տակ ամառ ու ձմեռ եւ ցերեկ ու գիշեր չեն դադարելու Որքան որ երկիրը կմնա, ուրեմն, տակնոց ցուրտը լինելու են, ձմեռն ու ամառը լինելու են, գիշերն ու ցերեկը լինելու են։ Որքան որ կա եւ գոյություն ունի երկիրը, լինելու է։ Եվ երկիրը մնալով սերն ու հunzքն էլ լինելու են եւ այլն։ Այսինքն երկրավոր ընթացքում գոյություն ունեն եղանակներ։ Մենք բաժանել ենք 4-ը եղանակների Աստված հիմնակամ խոսեց 2 տարբեր եղանակների մասին ամառ ու ձմեռ մենք ավելացրել ենք գարունն ու աշունը։ Տարբեր եղանակներ ունի տարին, եւ տարբեր եղանակների դրսեւորում ենք մենք տեսնում։ Կյանքն է այսպեսին։ Կյանքի ընթացքում էլ կան տարբեր եղանակներ։ Կան վերելքներ եւ կան վայրիճքներ, կան ցուրտ ժամանակներ եւ կան տաք ջերմ ժամանակներ։ Կան գիշերներ, որտեղ կա լաց, բայց միևնույն ժամանակ կա առավոտ, որտեղ կա ուրախություն եւ ցնցություն։ Կյանքում ամեն բանի ժամանակ կա, եւ տրտմության եւ ուրախության, եւ անհաջողության եւ հաջողության։ Կյանքի ընթացքում մենք հանդիպում ենք ծիերներ տարբեր իրավիճակների եւ որքան որ այս երկիրը կա եղանակները շարնակելու են լինել, եւ ցավը եւ ողնությունը շարնակելու են լինել։ Գիշերը եւ ցերեկը շարնակելու են լինել։ Էնպես որ մենք այս հավatքով զինվենք։ Շատերս կարող ենք ասել մեր դժվարությունների ժամանակ ինչու է ինձ պատահում սա ինչու հենց ինձ ինչու հիմա ինչու ոչ ուրիշին եւ այլն շատ ինչուներ մենք կարող ենք ունենալ այսօրվա պատգամնել ինչուներին ինչուներ չի պատասխանելու կամ շատ ինչուներին չի պատասխանելու միգուցե մի քանիսին պատասխանի աստված բայց շատ ինչուներ չեն պատասխանվելու բոլոր բոլոր ինչուները կպատասխանվեն երբ որ մենք կլինենք այնտեղ Ես հավատում եմ, բայց շատ բաներ էստեղ չեն պատ, պատասխանվի, բայց գոնե սա իմանանք ցերներ։ Կյանքում կան տարբեր եղանակներ, եւ Կյանքի ընթացքում լինելու են տարբեր իրավիճակներ մեր կյանքի ընթացքում։ Երբ որ հանդիպում ենք նման իրավիճակներով, մենք կարող ենք նայել եւ ասել, սա իմ այսօրվա իրավիճակն է, բայց սա իմ կյանքը չէ ամբողջությամբ։ Իմ կյանքը բաղկացած է դրանից առաջ Այս ժամանակացում եւ այս ամենից հետո եւ կյանքի ժամանակները տարբեր կարող են լինել եւ Աստված տարբեր կերպերով կարող է գործել մեր կյանքերի մեջ փարկիրը։ Ինչու եմ այսօրվա խոսքը ընտրել, որի նրանք ովքեր, որ ես, դու եւ բոլորս վրանցնում ենք կամ կանցնենք դժվարություններով եւ ցավով, կարողանանք տեսնել աստծո խոսքի ինչ է ասում, օրինակ 2-րդ կորինթացից 1:3-4-ում, օրտնյալին է Աստված, Պողոս արաքյալն ասում էր եւ մերդեր Հիսուս Քրիստոսի հայերը, գթությունների հայր եւ ամեն մխիթարության Աստված է մխիթարության աստված մխիթարության աստված նա աստված է, նա դատավոր է, նա իշխան է, բայց նաև նա մխիթարության աստվածն է նա մխիթարում է նա մխիթարում է շատ դեպքերում կարող է մարդիկ, ովքեր որ դժվարության մեջ անցնում են, մենք գիտենք, մանավանդ հայրենիս մի քիչ հիմա թեկուս փխրուն ենք դարձել դա որոշ հարցերում հատկապես Եթե ֆորունան ու մենք դժվարություններ, կորուստներ մի քիչ փխրուն ենք դարձել, բայց շատ դեպքերում այսպես ասում ենք, ուժեղ եղի, դամար թեղի, չգիտեմ, Դերիկա լացլիներ, վերջ-վերջով քես հավաքի, տոկուն եղի եւ այլն, բարբիդակը։ Բայց Աստված նայում է այն սիրտը, որ ցավ ունի, այն սիրտը, որ սուք ունի։ Այն սիրտը որ կորուստ ունի, այն սիրտը որ անկում ունի, այն սիրտը որ վայր է ընկել, այն այն մարդը որը որ անհաջողություն ունի եւ ինքը կարիք ունի մխիթարության, ինքը դատավոր աստված է, ինքը իշխան աստված է, ինքը արթարության յետևում կանգնած է, բայց ինքը մխիթարության աստվածն է նաեւ։ Շտապում է այն վայրը որտեղ որ, որ մխիթարության կարիք կա օրիգինալին ի աստված եւ մերդ եսուս Քրիստոսի հայրը, գդությունների հայր եւ ամեն մխիթարության աստվածը, որ մխիթարում է մեզ ամեն նեղությունում։ Չկա այդ տեսի իրավիճակ, որ աստված չկարողանա մխիթարի, որ դժվարանա մխիթարի, որ կներես Տեր ջան, որ իր խելքը չհասնի դրանից ինչը ամեն մխիթարության աստվածն է այսինքն բոլորին կարող է մխիթարել եւ ամեն իրավիճակում նա կարող է մխիթարել որտեւ նա մխիթարության աստվածն է որ մխիթարում է մեզ մեր ամեն նեղությունում որ մենք կարող լինենք մխիթարում է մեզ առաջինը մենք են կարեւոր նրա համար մխիթարում է մեզ սփոփում է մեզ որ մենք էլ կարող լինենք մխիթարել նրանց որ ամեն տեսակ նեղությունումն են եւ ամեն Ամ մխիթարությունովը որով մենք Աստվածանից մխիթարվում ենք։ Երբոր մարթը մխիթարվել ե, է, սփոփել է, երբոր մարթը Աստուհի հանդիպել է Աստծուն եւ ինքը ունի հังստություն իր սրտի մեջ, որոշակիորեն հังստություն կամ ամբողջական հังստություն։ Այդ մարթը ոչ միայն ինքը քաղեց օգուտ նորտնությունը Աստուծուց, այլ նաև նա պիտանիա դառնա միսների համարալ։ Եվ ինձ համար այնքան քան, օրինակելի է այստեղի քույրերից տեսնել մարդկանց թերևս միգուցե բոլորին կարող եմ ասել, բայց ոմանց մի փոքր ավելի ճանաչելով տեսնել, թե որ նույն ցավը իրենք ունեն, ինչ որ իրենքեր են գերուհին, նույն, նույն նույն իրավիճակով իրենք են անցնում, նույն կերպով, բայց մեկը մյուսին կարողանում է مخիթարել մեկը մissին կարողանում է փոփել եւ դա իրեններ աստվածանից է որտեւ աստվ թույլ է տվել այդ մարդը որ աստված իրեն օգնի աստված իրեն հետ խոսի աստված իրեն փոփի եւ ինքը որոշում է կայացրել որ իր դժվարության, իր ցավի եւ սուքի մեջ ինքը այլ կերպ է լինելու դերեւս կարող է ոչ մեկ ոչ մեկին չեն մեղադրում եւ ոչ մեկ ոչ մեկից պահանջներ չունի բայց ինքը որոշել է կարող է որևէ մեկը մեղադրի ասի որ ախր դու Եսպես կամ այնպես, չգիտեմ, այս չէ ինքը որոշումը կայացնել այդ կերպով լինի։ Ուժեղ լինի իր մխիթարությունը ունենա սրտում եւ նաեւ արտահայտի, արտահայտի իր խոսքով ու ուժեղ լինելով մի գուսերի շփիտով իր ողնությամբ արտահայտի։ Որովհետեւ Աստված մխիթարում է նրանց, Աստված փոփում է նրանց, ովքեր որ թույլ են տալիս, ովքեր որ տեղ են տալիս։ Եվ այսօր յուրաքանչյուր մարդ, ով կերևոր անցնում կամ կանցնի այսպիսի իրավիճակներով միշտ իշիր, կան տարբեր յեղանակներ կյանքում։ Եվ Աստված ման է գալիս, փնտրում է այդ յեղանակների տարբեր իրավիճակների մեջ, որ համապատասխան կերպով գա, աիցելիքես, համապատասխան կերպով խոսիքես այդ։ Նա որ թույլ կտա Աստվածը գործի այդ մարդու կյանքում։ Ամեն։ Փարտ Տիրոջը։ Շատ հարցեր այսօր շարնակում ենք ունենալ սիրներ եւ պատասխանված չի լինի։ Եվ այսօր էլ շատ հարցեր չի պատասխանվի, բայց վստահություն առածված շարնակում ենք մենք ունենալ Փարթ Տիրոջը։ Ահա։ Մի քանի բաներ ուզում ասել անցնել առաջ։ Ես գիտեմ, որ սրանց մասին դիտեք ցիներ։ Պարզապես իմ սրտում դրվեց, որ խոսեմ հrazati կորստից հետո այդպիսի եթերների շարք ես ունեցա եւ Բացեցի էջերը, չէ, այլ հիշում քանի էջ եմ գրել, մոտ 17-ը էջ 11 շիրիֆտով կամ, չգիտեմ, տարով 11 չափսի 17-ը էջ գրել եմ, ասเปս եւ սրտում ես դրվեց սուղակի ընդհանրական մի բան խոսել, ոչ թե կոնկրետ էսպես որևէ ուղություն, այլ ընդհանրական բան խոսել։ Եվ նոր կերպով գրեցի, երբ որ երեք պատառող չէի անհանգստությունից ավելի, որ ամբողջական աջամս չէի պատրաստը եւ արդյոք կկարողանամ առավոտյան վեր կենալ եւ լրացնել եւ փարկասը որ կարողացա վեր կենալ այսօր առավոտյան վաղ առավոտ եւ լրացումներ կատարել եւ այսօր կփոխանցեմ այն ինչ որ Սրտում ձրվել ASCII-ները։ Առաջին բանը, որ ուզում ասել, սա, ես գիտեմ, որ սրանց մասին գիտեք, բայց խնդրում եմ մեկ անգամ եւս լսեք եւ յուրաքանչյուրի ա վիճակի մեջ փորձեք այս ամենը հաշվի առնել։ Այս աշխարը չար է։ Այս աշխարը գնում է ավելու, ավելի ու ավելի ապականման։ Այս աշխարը երբեք այլևս չի լինելու լավը, նա ավելի ու ավելի գնում է ապականван։ Ինչպես որ մարդը իր մարմինը որքան մեծանում է, այնքան մոտենում է իր մարմնի ապականմանը, որտեղ ծերություն եւ ծերությունից հետո գիտենք նաեւ, այսինքն իր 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 գործնականությունը կամ ոնց ենք ասում, իր գործնական կարողությունները եկեք այսպես ասեմ։ Գործունակությունը ավելի ավելի փոքրանում է, սահմանափակվում են, են որքան է չընդունենք, հովո ջան, դա հիմա հասմեն 30-ից հետո ուրիշալինում։ Մենք որ 30 եղանք, հետո մեզի ավելի հաճելի է լսել, որ 40-ից հետո է ուրիշ լինում։ Հիմա էլ որ 40-ն ենք դարձել, մի քիչ 80-ից հետո Սուսան Տատի ջան, ասմեն 80-ից հետո այլալինում Սուսան Տատի մոտ, բան չի փոխվի։ Սուսան Տատին մի հատ վիդեո ունի, էդի պահել եմ։ Ես մեր խմբում կիսվել եմ։ Հալալակեզի։ Էն որ բատուտի մեջ թրվրում էր what he says do parkass երեք թե չեմ հիշում որ որերը քո մասին են խոսում ասում ենք մի քույրիկ ունենք մի տատիկ ունենք 86 տարեկան բայց իրան տատիկ չենք ասում որ թե նեղում ասում 18 տարեկան պատանի եմ դա էլ կա ֆարք ծրոճի քո համար ցիներ այս աշխարի մեջ մեղքը ཐապանցել է այս աշխարի մեջ քանի որ մեղքը գա գույցյուն ունի չարությունը եւ այս աշխարը գնալով ապականվելու է գնալով ապականվել է դրա համար այս աշխարի մեջ ցավը անպակաս է լինելու այս աշխարի մեջ հիվանդությունն ու մահը անպակաս է լինելու եւ երբ որ մենք անցնում ենք տարբեր իրավիճակների մեջ միշտ իհսենք որ քանի դեռ կա մեղք այս աշխարի մեջ ցավը անպակաս է լինելու այս աշխարում Եսահա 24-ի 5-ից 6 խոսքերը եւ 19 խոսքը եւ երկիրը պղծված է լինելու իր բնակիչների տակին որովհետեւ օրենքները զանց են արել պատվիրանքը փոխել հավիտենական ուխտը խափանել Դրա համար աննեսը ཐապել է երկիրը եւ բնակիչները նրանով պատիժ կրեցին։ Այս պատճառով երկրի բնակիչները ayrվել ցան եւ քիչ մարդիկ մնացին։ Ճերկվում ճերկվում ճերկ ներողություն ճերկվում եւ ճերկոթվում է երկիրը։ Պատարվում, պատար պատարելինում երկիրը, դողում է, դողդողում է երկիրը։ Ինչու՞, որովհետեւ անօրենությունն ու բղծությունը ընդունեցին որովհետև օրենքները զանցարեցին, պատվիրանքները փոխեցին եւ հավիտենական ուխտը խափանեցին։ Դրա համար այս աշխարը ցավ է տեսնելու։ Երբ որ մարդիկ հարցնում են ինչու էսպես եղավ, դա պարտադիր չի որ հենց քո հետ կապված լինի։ Պարտադիր չի որ հենց քո ընտանիքի հետ կապված լինի, քո անվան հետ, քո, չգիտեմ, սերունների հետ կապված լինի։ Աշխարը ճար է։ Անձրևը եւ արևը եւ Արթարի եւ Անարթարի համար են։ Նույն կերպով նաեւ դժվարությունն ու ցավը, մահը եւ տարապանքը կարող է լինել Արթարի եւ Անարթարի համար։ Եվ չկա որեւէ ման որ ասենք, ես Արթար ու Սուրբ ե, ինչու հենց ինձ եղավ այնքան ճալմարթիկ կան։ Այո, Սուրբիկ հանդրադարում է նաեւ ճալմարթկանց, ասելով որ նրանք հաջողություն կունենան։ Ինչու՞, որտեւ իրենց տունն է։ Եվ այս չար աշխարհում նրանք կարող են հաջողություն ունենալ։ Բայց ինչու՞ Աստված չի կանխում մեկ օր կանխի։ Որտեպ քանքը բաժանված է եղանակների, սեզոնների։ Եթե Աստված ամեն չարությունը կանխի, կան, կան սեզոններ, որ դու ես չար յեղել, դու ես բաթը յեղել, դու ես անսուրբ յեղել, անաստված յեղել, եւ դու չես հասնի այսօր вань, որտեպ ինքը կկանգնես ներ քեզ այդ ժամանակաշրջանում։ ڇոյես միշտ սուրբ ու արդար եմ յեղել։ Եթե ես միքին ես գիտեմ, մենակ Հիսուսն է։ Որիշ, ուրիշ չեմ առում։ Ուրեմն աշխարը չար է մեղքի պատճառով, անօրենության պատճառով, ուղտը դրժելու պատճառով, որտեղ Աստված մարդու հետ ուղտ կապեց, եւ հաճախակի Աստված մարդու հետ ուղտ կապում, եւ մարդը անընդհատ դրժում է այս ուղտը։ Ուզեմ քեզ որ դրել, որ եթե Աստուծոյդ ուղտի մեջ ես մտել, հավատարիմ յիղիջեն։ Հատկապես երբ որ ջրով մկրտվել ես հավատարիմ եղիր իրան։ Պահիր քո ուխտը, երբ խոսքես տվել նրան հավատարիմ քալել իր ճանապարհների մեջ, պահիր քո ուխտը։ Պահիր քո ուխտը։ Ցավով եմ ասում, բայց չեմ կարող չանրադառնալ, թեև շահարկում են իմ խոսքերը շատ, բայց այսօր ուխտա դրուշ คրիստոনিয়া ժ ороվուրտ։ Անունով คրիստոনিয়া պահ ուխտը։ Չէ որ դու ուղդ կապեցիր ասոհը, չէ որ դու ասացիր, որ турքը անոնը ես վրա, menk el կտան քո անունը քեզ։ Մենք 20-ից հետո հեթանոս չենք, մուսուլման չենք, մենք քո անունով ենք ոչ ու մենք քրիստոսական ենք, քրիստոնյա ենք։ Եվ դու ել մեր Տերն ես, և դու ել մեր Աստվածն ես, մենք քեզ ենք պատկանում, մենք ասում ենք, որ կծառայենք քեզ։ Ուղդ կապեցինք նրա հետ, բայց արի ու տես որ այսօր դրժում են ուղդը։ Սարսափելի է տեսնել ո՞նց են վխտում, կներեք էս խոսքը, էս ամը, բայց ուզում եմ հենց էս խոսքերը ո՞նց են վխտում՝ վհուկները, գուշակները, բախտնայողները, մոմթափողները, 19 միննան մարտիկ։ Սա ես միայն փոքրիկ մի բան եմ ասում, բայց ամեն մեկը, ու գիտեք, ամենավատը ո՞րն է՝ Հիսուս Քրիստոսին ամենաշատը բարգացնում է, գիտեք ո՞րը։ Որ ասեմ, որ, դուք, դուք չեք մտնում մտնողներին էլ չեք թողնում երկնքի արքայություն մտնել։ մտ, որ դուք արթարացնում եք անարթարությունը հանուն Հոր եւ Երորդու եւ Հիսուս Քրիստոսյանով գնա դրախտ ով գնա դրախտ հանցագործը, պիղծը, շնացողը, որ չի ապաշխարել, դոր գնա դրախտ ո՞նց գնա դրախտ եթե ինքը իր հարցերը չի լուծել էստեղ աստծո հետ ուխտը դրժացիկ քանի որ աշխարհի մեջ կամ մեղք է սիրելներ անընդհատ գալույե չարությունս Բայց նanakովքեր որ Աստծուն հավատում են, Աստված իրենց համար այլ խոստումներ ունի։ Ունի խոստում ողելու նաև այս երկրավոր կյանքում եւ ունի խոստում նաև հավիտենականի համար։ Մենք ի՞նչ հետո կխոսենք։ Բայց երբ որ անցնում ենք դժվարությունների մեջ, ուզում եմ սա էլ լավ հիշենք ցիններ։ Աստված մեզ չի թողել։ Նա միշտ մեր կողքին է։ Երբ որ անցնում ես քո մահվան շուկիտ զորի մեջ, միշտ հիշիր դու մենակ չես։ Աստված քեզ չի թողել։ Աստված քեզ պահելը։ Ես հիշում եմ, որ երբ որ ես էի անցնում իմ դժվարությունների ցավի միջով, ես հետ շատ հետաքրքիր էր, որ անցյալում Աստված բաներ կար, որ խոսացել էր ինձ հետ։ Եվ միամտաբար ես դրանց մասին անգամ խոսում էի օրինակներ է բերում падգամների մեջ եւ խոսում էի դրանց մասին, ու երբ որ ես հետո արդեն անցնելով իմ դժվարությունների միջով ես մտովի հետ եկնում ասում եմ Տեր Աստված, որքան հերատես էր դու, որքան իմաստուն հիշում եի իմ խոսքերը, իմ գրվածները, հիշում եի պատմությունները, որոնք կարդացել եմ եւ մեջբերումներ եմ արել։ Հիշում եմ մարտ, որ կնոջը կորցնելով չարացավաստոդեմ, երիտասարդ հասակում, հետո նոր 74 տարեկան հասակում նոր վերադարձավ աստոմոտ, մի ամբողջ կյանք փչացրեց խմիչքի մեջ, որտեղ չարացավաստոդեմ իր կնոջ մահվան պատճառով եւ թողեց աստուն, թողեց ծառայությունը, թողեց կոչումը, թողեց իր երեխային եւ կորցրեց սուղակի։ Աստված տարբեր կերպերով խոսում էի սովորական parzapes ճշմարտություններ, որ մենք ընթանում ենք, բայց Աստված ինքան էն գետ Աստվածն է։ Եթե անգամ ասես դեր ինչու թողեցիր ինձ հişir վրա Աստված, հենց այդ նույն տեղում է, որովհետև ինքը շտապում է կոտրված սրտերի հետ լինի, ինքը շտապում է մխիթարվի, ինքը շտապում է ցավացող մարդու հետ լինի, ինքը քո կո, կողքին է։ Ինքը հենց ընտերը։ Եթե կանչես, նա կպատասխանի ամեն կարող ենք ասել այս խոսքերին Փարտ ծիրոճը ես ար մարկայցուն 43-ի 2-ս ասում է երբ որ ջրերից անցնես ես քեզ հետը եւ եթե գետերովն նրանք քեզ չեն ողողի երբ որ գնաս կրակի միջով չես այրվի եւ ぼցը քեզ պիտի չվարի որտեւ ես քեզ հետը աստված իմ հետը силներ ոչինչ չի կարող տեղ ունենալ այս վերջերս էլ կարծում եմ այդ հատվածը որ մեր գլխի մազերը հաշված են Ինքը գիտի տեղյակ է։ Ոչինչ չի կարող տեղի ունենալ աստծո արդարի կյանքում, աստծո զավակի կյանքում առանց նրա գիտության եւ ցույցտվության։ Աստված միշտ ես է եւ քեզ երբեք չի թողել։ Միշտ կողքին է։ Եթե անցնում ես դժվարին իրավիճակներում, հատկապես, չգիտեմ, սրտումս դրվես փոխանցեմ, ամուսինդ քեզ նեղում է, տանջում է, չգիտեմ, հալացում է եւ դու ունես լուր դժվարություն ամուսնուդ հետ կապված, ուղղակի սրտումս դրվես սա փոխանցեմ, չգիտեմ, միգուցե մեկի համար է։ Աստված քո հետ է։ Քո արտասուքը տեսնում է ինքը։ Քո աղոթքը լսում է։ Քո շավի ստեղյակի Աստված։ Խնդրում եւ հորդորում եմ քեզ վստահիր ինքին։ Ինքը տեղյակ է գիտի։ Եվ ինքը քեզ աննոյե ճանաչում եւ ինքը գիտի քո կո կողքին է։ Ինչfor կասի քեզ ուզում եմ հորդորել քեզ։ Լսի իրան, էլի։ Լսի իրան։ Եթե մի բան առաջնորդի քեզ, լսի իրան։ Եթե պետք է կոտրվես էլ, եթե պետք է չգիտեմ ինքնությունդ էլ կորցնես, եթե պետք է անգամ, բայց ոչինչ, լսի իրան։ Հնազանդությունից գալիս է օրտությունը։ Հնազանդությունից գալիս է հարցի լուսումը, եւ փառք լինի մեր Աստծո։ Շատ ժամանակ սիրելներ աստված պահում է մեզ։ Պահում է ավելի վատից իմ իմ դե գանկի ընթացքում, ասում տեր Ես չգիտեմ ինչ էր պատահել ու ավելի վածը, չգիտեմ կարա լիներ ավելի վածը, չեմ կարող ասել, բայց աստված պահում է մարթուն։ Պահում եմ մարթուն ավելի ճարբանից։ Միգուցե ճարբանը ամենաճարբան այս կյանքում մահն է, բայց արի ու տես որ շատերը ուզում են մահանալ, բայց չեն կարողանում։ Որտեղ օրինակի համար անթամալույծ են եւ մեծ ցանրություն են, թե իրենց ամարտի ընտանիքի համար օրինակի համար, օրինակ եմ ասում, չգիտեմ մդկովս դա եկավ բայց աստված սուրգերքում նաև կա օրինակ որ ասում է աստված արթարին վերցրեց չարությունից փախելու համար ես համառքային ասում 57-ի 1-ից 2 ասում է արթարը կործվում է Եհուշադրություն անով մարդ չկա եւ բարի մարդիկ վեր են առնվում առանց ոքի իմանալու թե չարիքից առ չարիքի առաչից ար, վեր առնուեցավ արթարը չարիքի առաչից վեր վերցվեցավ արթարը վեր առնուեց ավարտը մնա մտնում է խաղաղության մեջ նրանք հangkչում են իրենց հangkչարարները հան, որոնք ուղղությամբ են վարվում ցարիքի առաջից վեր վերծվեց հայդը երկինք տարավաստված իրեն մինչև պատերազմը եւ ասում Տեր աստված անկեղծ պապան հայրենասեր մարդ է եւ ինչպես որ շատեր ես բայց ինքը արդեն իր կյանքը ապրել էր եղբայրները կփաստնասմայր աստված շուտտանի Իսքաչուտ այնքան լավ։ Զարմանալի մարդեր։ Ու գիտեք, զարմանալին ոչ թե նայ որ ինքը զարմանալի է, այլ զարմանալին նայ որ Աստված իրեն հեն հենց այտենց ընդունում է ու տենց պատասխանեց իրեն։ Ինքը միշտ ասմեր ասմեր, երբ որ ես մեռնեմ, ինձ իր զմանոց չսարկեք։ այդ, այդ այդ հարցով չէ իրան չենք լսé։ Ասմեր իսկ կտանեք մի հատ միտը մի քիչ սվատերի քարտայցում տենց դեսի չի փտատրում տենց արտայցում։ Ասմեր իսկ տանեք միտը փոսը գցեք ու վերջ ու չգակ էլ որպես գերեզմանոց չգակ։ Այդ հարցում իրան չենք լսում, կայթանգերենք կպարզաբանենք հələ։ Իրա դոկտոր բիտակ կնենք թե չէ, բայց հենց այդպես էլ եղավ։ COVID-ի ժամանակաշրջանում ոչ մեծ միջոցառում թաղման շատ քիչ մարդիկ, այնպես ինչպես որ ինքը ուզում էր։ Ու շտապ։ Ինքը, ասեմ, ես իմ գործ ավարտել եմ, էլ մնալու իմաստ չեմ տեսնում ես, մենք բամենք, ադեսմ կապրեք։ Բայց իր իր миսիան ավարտած էր համարում։ Եվ Աստված լսեց իրեն եւ տարավ եւ հենց այդպես է լեգավ ինչպես որ ինքը ուզում էր բայց իհարկե մեկ տարի հետո մենք ուզեցինք անպայման հաշտակից 3 օր լինի եւ پارک հասնեն եւ եկեղեցին եւ եղբարությունն Հայաստանի հավաքվեցինք միասին հիշեցինք որտեւ արդեն թույլատրել էր մի փոքր հավակվելը կովիդից հետո որտեւ ինքա արժանի մարդեր դրան եւ այսօր էլ արժանինքներ ինքը շատ ունի բայց սա է որ աստված Չարիքի գալուց առաջ վերցնում էին цаրային։ Մի գուցե, չգիտեմ, ապապայի հետ կապված սա կարող էր իրական լինել, չեմ կարող ասել։ Մեկ ուրիշի հետ կապված կարող էր իրական լինել, որ ինքը մի գուցե անթամալույս է լինելու ամբողջ կյանքի ընթացքում եւ աստված վերծրեց նրան, որպես ինքը չափրի այդպես։ Չգիտեմ, բայց տարբեր է լինում իրավիճակներս իրներ, բայց շատ ժամանակ ինչ է կատարվում քո կյանքում, Ոջտեմի այն մահի մասն եմ խոսում, այլ քո դժվարությունն է։ Դու ինչ գիտես, եթե այդ դժվարությունը չլիներ, ի՞նչ է լինելու հաջորդիվ։ Ի՞նչ է լինելու հաջորդիվ, դու ինչ գիտես։ Drama-ալ your country-da վիճակումս ելնելն է, երբ որ մենք անցնում ենք, կարողանանք վստահել, ասում։ Վստահել ասում, ասել Տեր, դու տես, շարնակում ես Տեր լինել, դու շարնակում ես Տեր լինել օկներից։ Օկներից վստահ եմ քեզ ամեն իրավիճակում, ես վաղվա օրը չգիտեմ։ Ապագան չգիտեմ, բայց ոգնին ինձ վստահեմ քեզ Տեր ամբողջությամբ։ Եվ քեզ փառավորեմ։ Շատ դեպքերում են դժվարությունները, որ մենք անցնում ենք, սրանց մասին ես շատ եմ խոսել, ինչերը է տալիս դժվարությունները մեզ, երբ որ մենք անցնում ենք դժվարությունների միջով։ Շատ բաներ կարող են տալ։ Ես դեզանից ցույլտվություն չեմ հարցե, բայց քանի որ հրաπαրակավ է ըղել ձեր գրվածները, ձեր գրվածներից ռիպսի մաքուր ջան մեկ մեկը ուզում կարդալ քո գրվածներից երբ որ բայց եկեք է խոսքը կարդամ Աստվածաշունչն չան այնտեղ ռոմացի 8:28 ասում է բայց գիտենք որ Աստված սիրողներին ամեն բաներին ցորսակից են անում ցորսակից է լինում դեպի բարին նրանց որ նախաս նախասհամանելովը կանչված են նույս թարգմանությունը այդքան լավ չի նրանց ովքեր որ ասուն սիրում են Բարին գործակից է լինում ամեն բան նրանց համար ովքեր որ սիրում են Աստծո։ Ա դժվարա։ Ասես որ բարին գործակից կարող է լինել երբ որ հարազատես հանզնում հողին եւ այլն կներեք էլի չեմ ուզում շատ ոը ժուռնալիստն էլ բայց պատգամս այդպեսինա դժվարա բայց ես մեջբերում արեցի աստու խոսքից րիպսի մեքսսա գրել իր որ թվանունն է մենք կարող ենք մեր հարազատիゃն ու դրել կամ մեր հոգսի կամ մեր ցավի անուն դնել էստեղ իմ լույս իմ տղա դու դարձար մեր լույսը այս խավար աշխարհում Քո ժամանակավոր բաժանումից հետո գտա քեզ տանող ճանապարը։ Որքան էլ այն դժվար, որքան էլ այն դժվար է, ես կանցնեմ հավատով ու պատվով։ Սա իմ ճանապարն է, և ոչ մեկ չի կարող անցնել իմ փոխարեն, և ով կվերցնի իմ խաչը Իրուսերին, դեր վերցրի իմ խաչը քոսերին։ <nedj1> Ես միայնակ չեմ կարող տանել ամբողջ ցավը իմ մեյակ հավատարիմ մխիթարիչ աստված այս տայների ընթացքում դու միակն ես որ լսեցիր իմ լացը իմ ցավը իմ բորոքները իմ ինչուները եւ վերհանեցիր անկածից շնորհակալ եմ դիրոջը որ ինձ կոմայ լինելու պատիվը արժանացրեց ու պարքեվեց քեզ ու հենց քեզանով mer խավարը լույս դարձրեց իմ լույսն ես այս խավարում Շնորհակալ եմ لريսնեք վրա այս տողերի համար։ Մեծ կորուստ եւ մեծ ցավ երկրավոր կյանքում, բայց երբ որ դու դրա մեջ տեսնում ես, որ Աստված ասելիք ունի, հենց դա գործածելով ֆրկություն ունի։ Դա ամեն բանը։ Չէ՞ ներ Աստված երկրավոր չի մտածում։ Asso hamar yerkirə çigidəm inç barov asəm kam vonc hoq hora puja o hakə əs yerkirin məçid əstvat uzume tank hokinər əs yerkirin məçid amena tank ganzərə hokinernən vurokni irans dəjox çiginan yerkin ginan yes çəm asun var əstvat kanı kam Աստվածյան կարող է շատ բան, բայց այս պարագայում ուզում ասեմ, Աստված գոկտագործի ամեն բան մեր հոգիները, մեր անգին, <th>թանկ հոգիները փրկելու համար։ Եթե դա անգամ ես ճանապարով եմ լինում, որ պատահելիկից հետո Աստված բարին գործակից է դառնում, խնդրեմ ուշադրի դարձեք, ոչ թե Աստված ինքըանում է այդպես, ես չգիտեմ, ինքը այդ ամեն ինչը որ տեղի ունեցել գործածում է ի բարին, դա միայն Աստված կարող է անել։ Ոեթե դա հավիտենական կյանքն է, ուրեմն դա ճիշտ է։ ու դա Աստված կարող է անել։ Ինչպես որ Ռիփսի մեքույնն է ասում, այո, ով չի տեսել իր արցունքները։ Ես մի քանի անգամ տեսել եմ քարցունքները։ ով չի լսել իր աղոթքները։ Մի քիչ է ընտանիքի անդամը շատ է լսել։ Փես էս խոսքերի մեջ այլ բաներ կան։ Այլ բաներ կան, որ միայն նա գիտի, միայն նա է հասկանում, միայն նա է օգնել, միայն նա է ձերք մեկնել։ Ո՞վ էլ ինչ ուզում ասի, եթե Աստված չի միջամտում, չի լինի բայց ժամանակավոր փոքր-մոքոր հաջողություններով չբավարարվենք ու ճուրախանանք ենք Հաստված խորքային բաները ուզում փոխել։ Եվ այո, շատերը մեր տղաներից երկընկում են եսլեմ հավատում։ Եվ նրանց մոտ գնալու ճանապարհը միայն ու ինպես Արթուր Եղբայր ասաց Հիսուս Քրիստոսի միջոցով է։ Որտեվ երկինք տանող ճանապարհը միայն Հիսուսն է։ Որի ճանապարհ գոյություն ունի, փարքը ինձ ասում։ Ու իե ոչ միայն այսքան այլ նեղությունների մեջ էլ բարձենում ենք իմանալով որ նեղությունը համբերություն է գործում համբերությունը փորձառություն փորձառությունը հույս հույսն էլ չի համաչեսնում որովհետև աստոսերը հա պրված է մեր սրտերի մեջ սուրբ հոգու ձեռովը որ տրվեցա մեզ նեղությունը ինքը իր ᱜործը պետք է ունենա ինքը պետք է բերի մեր մեջ համբերություն ինքը պետք է բերի մեր մեջ հույս եւ այլն ինքը ինչ որ ᱜործերը անում երբ որ կա նեղությունը միայն տարապանք է բերում կա նեղությունը միայն ցավ է բերում սիրելներ ինչ որ բան խախուտ է ինչ որ բան ճիշտ չի ինչ որ բան աստվածային չի ինչ որ բան հավիտենական ճափանիշերով չէ հավիտենական ճափանիշերով մարտ անցնում են նեղությունների մեջ աստված այդ նախ ուցները գործածում եմ մարդու օկտի համար, աշխարհի օկտի համար, շատերի փրկության համար։ Ալաքուրես կներես քեզ տեսա ուղակի հիշեցի, որ օրինակ եմ վերելու, երբ որ Դավիթը ցավերի մեջ էր, լուրջ էր դասար, եւ լուրջ դժվարություններ 19 տարի կան յերիտասարտ եւ երբ որ Արիթելին ու մայր ցելելու հիվանդանոց կամ իրենց տանը մի քանի այդպիսի դեպքեր եղել են, Եվ բոլորից մտքում սա էր, կներես Ալաքուր ջան, որ բեմից եմ ասում։ Բոլորից մտքում սա էր, Հանկարծ Աստված Դավիթին չվերցնի։ Եթե Ալաքուրը, Գայանեն, Հերմինեն իրենց հարազատները կարողանան հավատարի մնալ աստծուն, ապա ապաի համար Սամվել ախոր համար հաստատ կարծում ենք, որ ինքը կչարանա աստծո դեմ։ Հանկարծ չլինի վատագույնը եպես ենք մենք մտածում եւ կարծում եմ շատերս ենք այդպես մտածում բայց այդ արկիերը նայե որ աստծո ծրագրերը այլեր դժվար է իրականում շատ ծանր բայց մարդը խոնարվում է աստծո առաջ հնազանդվում է աստծուն եւ ուժեղ մարդիկ նաեւ փառաբանում են աստծուն աստծո ծրագիրներ որ Դավիթին տուն տանի երկնքի արքայություն տանի ինչներ է տարքիր տեսնել Սամու엘 իղբորը Դավիթի papayin որ ավելի կը փավ աստծուն որտեւ իր որդուն ուզմեր տեսներ Եվ ինքն էլ ապապայի նման, անգամ ապապայից նեղացել էր, որ ապան ննջեց, ասում էլ նայե։ Ինքին էլ շուտ գնաց։ Բայց կար ժամանակ հետո նաև ինքն էլ տուն գնաց իր ասսոյի վերկնավոր հոր մոտ։ Կներեք, բայց մարդկային չափանիշներով աբսուրդի ժանրից է։ Բայց աստված կարող է գործածել անգամ յերիտասար զավակի Ա կներեք ոչ թե իրտասար զավակի մահը գործացի, այլ քանի որ դա պետք է եղընեն, ես չգիտեմ ինչի համար։ Ինչու է Աստված նայev նրա միջոցով վերշնականապես փրկի հորը, papayin։ Որ որբեսի երկուսն էլ հավիտենական կյանք ունեն երկնքի արքայության մեջ։ Ասենք մենք կարանք sense բանանենք կամ sense բան մտածենք, կամ sense բան պլանավորենք, կամ sense բանը արթարացնենք չենք կարող։ Բայց Աստված կարող է ու փրկիրան։ Մենք սիրներ ժամանակավոր չենք հավիտենական կյանքի համար ենք, չէ՞ Ձիկ աղբերջյան։ Կուզեմ ուրիշի եղբորը ողջունենք եւ բեմ հravirենք։ Կարճ նաեւ ինքը կխոսի հավիտենական կյանքի մասին։ եւ հետո ես մի փոքր եք շարնակեմ եւ կավարտեմ։ Այո, առանց սուրգրքի Ձիկ աղբերջյան։ Կարո՞ղ են շնորհել տարբեր հիվանդություններ ունեն։ Let's make a կարճ արտահայտել նա, որ երբեմն դժվարանում են։ ես աշխատում եմ այդ ուղղությամբ։ Ա տարօրինակնի սիրելներ։ Ես պես արտաված եղբայրն ասաց մի փոքր ուզում խոսել երկնքի մասին։ Սիրում եմ խոսել երկնքի մասին։ Եմ ես հիմնական պատճառնն է որ դա մեր վերսնակետն է որտեղ որ մենք բոլորս ուզում ենք գնանք երկինքը երկինքը մեզ համար պետք է լինի միշտ ցանկալի միշտ հանգ ամեն բանից առավել երբ որ նույնիս երկրի վրա դու ոչինչ չունես երկինքը բնականաբար դառնում է ցանկալի երբ որ դու երկրի վրա ամեն բան ունես միառ նա երկինքը էլի պետք է լինի քեզ համար ցանկալի երկինքը մի վայր է երներ որտեղ որ մենք բոլորս Աստծո զավակները կհավաքվեն։ Եկինքը մի վայր է, որտեղ որ մեր բոլոր երազանքները կկատարվեն։ Եկինքը մի վայր է, երներ, որտեղ որ, որ աստծո բոլոր խոստումները կկատարվեն։ Աρտաված ծիգբայրս բավականին խոսեց եւ վստահեմ, որ Սուրբոքին արդեն ահագին խոսել եմ ես այդ, բայց վստահեմ, որ դեր շարունակելու է խոսել։ Ինչ է պատրաստել Աստված մեզ համար։ Հովանու հայտնություն 21-րդ գլուխ ասում է, որ ահա նոր երկիր Եվ նոր երկինք տեսա, որտեղ առաջին երկինքը եւ առաջին երկիրը անցան եւ այլևս ծով չկա։ Իսկ այն նա ապրելու հնարավորություն չկար, այլ աստված նորը ստեղծեց։ Սուրբ քաղաքը, նոր Երուսաղեմը տեսա, որ երկնքից աստուց է լիճնում իր ամուսնու համար զարթարված հարսիպես, պատրաստված։ Եվ երկնքից մի ձայն լսեցի, որ ասում էր Ահա, ասս խորանը մարդկանց մեջ։ Կարծես Աստված ուզմեր ասել. «Ահա, այն ինչ որ ես ձեզ համար պատրաստել եմ»։ Ահա, ասս խորանը մարդկանց մեջ։ Նա այնտեղ պիտի բնակվի, եւ նրանք նրա ժողովուրդը պիտի լինեն, եւ Աստված ինքը նրանց հետ պիտի լինի՝ իբրև նրանց Աստվածը, եւ ինքը նրանց աչքերից բոլոր արցունքները պիտի սրբի։ Աստված շատ ես ես է ցիրում խոսել արցունքների մասին։ Նա հարգում է մեր արցունքները, սիրներ, նա գնահատում է մեր արցունքները։ Սաբոսասն ասում է՝ «Ի մարցունքները քո տիկի մեջ դիր»։ Երբ որ դու արցունքով ես աղոթում, երբ որ դու արցունքով ես գալիս աս սուրաչ, դրանք արդեն կաթիլ, կաթիլ հավաքվում են եւ ինչ որ մի օր Աստված դրանք հրաշալի ձևով օգտագործում է, կարծես մարգարիտների նման, կարծես ադամանների նման, դրանք հավաքվում են եւ դառնում են մի մեծ արժեք բայց գգամի օր եւ այլևս արցունքների այդ ցավի, դառը, նեղության, անհանգստության, անհուսության, արցունքների կարիք այլևս չլինի։ Նա կսրբի մեր աչկերի արցունքները, ամեն։ Սերներ երբոր լացում եք, հիշեք, գգամի օր եւ նա կսրբի այդ արցունքները քո աչկերից։ Դա նույնիսկ երկրի վրա կարա լինի, բայց вороոչները միգուցե միայն երկնքում վերշնականապես սրբվեն։ Եվ ալևս մահ չլինի։ Ոչ սուկ եւ ոչ աղաղա, եւ ոչ ցավ պիտի լինի սրանից հետո, որովհետեւ առաջվա բաներ անցան։ Նա որ գահի վրա էր նստում, ասաց՝ «Ահա, ամեն բան նոր եմ անում»։ Եվ նա եւ ասաց ինձ գրի, որովհետեւ այս խոսքերը ճշմարիտ եւ հավատարիմ են։ Նա եւ ինձ ասաց՝ «Եղավ, ես եմ αλφαն եւ ωμέգան, սկիզբն ու վախճանը»։ Եվ цаռավին պիտի ջրի, տամքյանքի ջրի, աղբյուրից նա որ հախտում է։ Դու որ հախտում ես, ես որ հախտում եմ։ Նա որ հախտի, ունենք հախտողներ։ Նա որ հախտի, այդ հախտությունը էստեղից է սկսվում, սիրներ, դա երկնքում չի, դա երկրի վրա է, եթե դու մինչև վեր քայլեցիր եւ հավատարիմ եղար, աշխարհը քեզ չկարողացավ կորցանել։ Գյանկը քեզ չկարողացավ կործանել, Սատանան չկարողացավ կործանել, մահը չկարողացավ քեզ կանգնեցնել, մեղքը չկարողացավ քեզ կանգնեցնել, քո հին մարտը չկարողացավ քեզ կանգնեցնել, ոչ մարտությունը չկարողացավ քեզ կանգնեցնել, եւ դու գնացիր ինքդ ի վերջ։ դու մտար այդ արքայությունը, դու հաղթեցիր եւ Տերն ասում է նա вор հախտի այսինքն մինչև վերջ հավատարիմ մնա ամեն բաները պիտի ճառնգի եւ ես նրան աստված պիտի լինեմ նայելինց ворթի պիտի լինի ամեն բայց вахկոտների եւ անհավատների պիղծերի եւ մարտհասպաների անարակների եւ կախարդների կրապաշների եւ բոլոր ստախոսների բաժինը ովքեր են սրանք սրանք պարտվածներն են սիներ մեկին հախտած անառակությունը, մեկին հախտած ստախոսությունը, մեկին հախտած անհավատությունը, մեկին հախտած գողությունը, մեկին հախտած չարությունը, ամեն մեկին ինչ որ մի բան հախտած, նրանք չեն վայելի այն սուրբ վայրը, որ աստված պատրաստել է մեզ համար, այլ նրանց բաժին է կլնի կրակով եւ ծուցումով առված լճի մեջ, որը երկրորդ ماہ։ Սերներ, ի՞նչ է աստված պատրաստել ինձ եւ քեզ համար դա սքանչելի մի հնարավորություն է, մի գեղեցիկ, մի փառահեղ, մի վայր, որը քեզ համար է։ Այն չի կարող կատարվել առանց քեզ, եթե դու այսօր հիմա այն ունես քո կո, սրտի կողմից։ Երկինքը մի բան է ցերner, որ այսօր մենք պետք է ունենանք մեր մեջ, երբ որ երկինքը մեր մեջ է, մենք╚լ այդ երկնքի մեջ ենք, եւ դեռ երկրի վրա մենք վայելում ենք այսօր ողջույնը ինչպես մի անգամ ասացի ժամանակ լինի հնարավորություն լինի ես մեծ სიրով խոսելու այս մասին երկինքը մոտ է այն շատ մոտ է մեզ այն այնքան մոտ է մեզ որ մենք երբեմն են զգում ենք այդ երկնքի շունչը զգում ենք այդ երկնքի հավիտենությունը եւ երկինքը ավելի թանկ է դառնում ցերներ մեզ համար երբ որ մեր հարազատները այնտեղ են գնում մեզանից առաջ եւ որ մենք մեր հարազատներին, մեր քաղցրերին, մեր կյանքերին, մեր լույսերին, մեր ամենաներին ճանապարհում ենք այնտեղ այն մեզ ավելի ոբելի տանգի դառնում այն դառնում է մի գանձարան այն դառնում է մի հարստության վայր ինչպես սուբիկն ասում է որտեղ են ձեր գանձերը որտեղ են ձեր գանձերը օ երանի քեզ եթե քո բոլոր գանձեր են դեղ են հավաքվում ձեր այնտեղ էլինեն ձեր սրտերը եթե քո غانզ ենտեղի ինչպես կարող է քո միտք այնտեղից կտրվել գետ 1 վայրկյան եթե քո غانզ այնտեղ ինչ է ինչերես դու պատրաստ զոհաբերես ու վճարայս միայն թե հասնես այդ վայրը եւ միավորվես վերամիավորվես նորից հանդիպես գրկես բրնես ու ել բաց թողնես քո այդ غانզը այդ քաղցը որ դունեիր դու հիմա էլ ունես և այն հավիցյան պահված է ողոստնасում իմ ավանդը որ ես տվել եմ նրան նա հավիցյան չի կորցնի ես վստահ եմ ես գիտեմ ցեր մեր հարազատները այնտեղ են ծիրոջ մոտ ամեն Հիմի փոքրը սուրբ գրքից ուզում եմ կարդամ Հայտնություն 7-ի 9 ասում է եւ դրանից հետո մի մեծ բազմություն տեսա որ մեկը չեր կարող հաշվել بولور ազգերի, ցեղերի, ժողովուրդների, լեզուների, որոնք Կաթողիկոսի արչեւ եւ Գառնոկի արչեւ կանգնած էին, եթե քեզ հետա կրկրում եմ իմանալ, քո հարազատը, որ հիմա երկնքում ինչ-որ իսին է իր իրավիճակը, Սուրբիկը նկարագրում է։ Սուրբիկը նկարագրում է մի բա մտków, հավատով տես, որ քո հարազատը, քո քաղցրը, քո ཐանգը այնտեղ է, այնտեղ ճերմակ հանդերձներ հագած եւ ձերկերին Armavenou ծյուղեր բռնած երբեմն երբոր դու աղոթքի մեջ ես ու փառաբանության այդ ճիշտ այդպես բարձրացուց зерքդ այդ armavenou ծյուղի նման և թափահարիր նրարջը, ոսատեր, տեր, տեր, շնորակալեմ։ Անպայման չի հասնես երկինք և նոր սկսես, այստեղից սկսի։ Ճերմակ հանդերձներ այստեղից են սկսվում, այդ արմավենի ու ծուղեր այստեղից են սկսվում։ Փառաբանությունն ու երկու երկ, մեծ արանքը այստեղից են սկսում, որովհետև նորից եմ ասում, երկինքը այնքան, այնքան մոտ է, նայ այստեղ է, հիմա է այն մեր մեջ է deferred Հիսուսին հարցրեցին երկընքի արքայությունը որտեղ երբ ինչպես ասաց ձեր մեջ ձեր մեջ փնտրեք ձեր մեջ պիտի գա եւ Շարունակում է ասում եւ մեծազան աղակում էին ասելով Փրկությունը մեր Աստունն է որ աթորի վրա է նստած եւ Գառնուկին եւ բոլոր հեշտակները որ աթորի եւ երեսների եւ չորս կենթաների շուրջը կանգնած էին իրենց երեսների վրա աթորի արժեւն կան եւ Աստուն երկրպագություն արեցին ասելով Ամեն Ամեն։ Օշնություն ու փառք եւ իմաստություն ու գողություն եւ պատիվ ու զորություն եւ կարողություն մեր Աստուծո Հավիցյանս, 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 Հավիտենից։ Ամեն։ Եվ երեսներից մի, ինձ ասաց։ Սրանք, որ ճերմակ հանդերձներ հակած են։ Ովքեր են, որտեղից եկան։ Ես չեմ հասկանում այս հարցը իմաստը։ Չգիտեմ ինչի հարցրեց։ Միգուցե what you use մեր յիրուշադրությունը գրավեր։ Ովքեր են, որտեղից եկան։ Օ՜, երեց եղբայր, դու երկնքում նստած ես գայ վրա, այս Հովանեսը նոր եկել ինքն չի մարա դրան ովքեր են։ Կարա ընդամենը յենթադրի, բայց նա ուզում է նրա ուշադրությունը գրավել։ Իսկ ես չի հeta գկրում ովքեր են սրանք, որտեղից եկան։ Հետակիր Աստված էլ էսպես հարց է տալիս նախորդ պատասխան իմանալով։ Եվ ասեցի, «Տերիմ, դու գիտես, դու ես ստեղից ինքն չի մարա ասեմ քեզ։ Ասեմ քեզ։ Եվ ասացինք։ Սրանք մեծ նեղությունից եկողներն են, որոնք իրենց հանդերձները լվացին եւ դրան գառնուկի արյունով ճերմակացրեցին, դրա համար ասո աթորի արժև են։ Ամեն հասկանում ենք, չէ՞։ Երբ որտեղ ճերմակացրին իրենց հանդերձները, այստեղ երկրի վրա, քանի որ նրանք երկրի վրա գառնուկի արյունով ճերմակացրեցին իրենց հանդերձները, դրա համար հիմա այսինքն այս երկրավոր կյանքից հետո այսինքն համերցալ կյանքում դրա համար նրանք այնտեղ են ասսոراج ոչ թե որ լավն էին ոչ թե որ հայ էին ոչ թե որ չգիտեմ էս էին կամեն նրանք մի առանձնահատկություն ունեին նրանք իրենց համերցները լվացել մաքրել ջերմակացրել էին գառանայինով դրա համար դա է տաճարը որ հիմա սոգահի արչեվեն եւ իրենեն цаրայում 기շեր ու ցերեկ թե եւ 기շեր ու ցերեկ այնտեղ չկա այնտեղ միշտ լույս է եւ տաճարի մեջ եւ աթոռի վրա նստող իր վրանը պիտի տարածի նրանց վրա այսուհետեւ չեն սովածանալու եւ չեն ծառավելու արեւը կանտակություն նրանց վրա չի լինելու որովհետեւ ղառնուկը որ գահի մեջ է պիտի հովի նրանց մեր հավերժական հովիվը նա երբեք չի դաթարի մեզ հովել նա երբեք չի դաթարի մեզ համար հոգտանել նա մեր հովիվն է եւ դեպի կյանքի ջրի աղբյուրները պիտի առաջնորդի նրանց եւ նորից եւ աստված բոլոր արցունքները պիտի սրփի նրանց աճկերից ամեն Տերօշնից էս Ամեն Փարք Հիսուսին։ Շիկենանք, ᱡորդ երկինք։ Եսի ցախբես, ամբես ներկայացրես, որ գնաններս եկավ։ Փարտ Տիրոջը, շնորհակալ եմ, եսի ցախբեր ջան։ Ամեն։ Ու Աստված հոգե տանուն, որ մենք այսօր որոշենք եւ այսօր մեր ուղին բռնենք դեպի երկինք։ Փարտ Տիրոջը։ Երկու բան եմ ուզում ասել ու ավարտել ցիերներ։ Քո պատմությունը դարձրու պատգամ։ Քո մեծագույն դժվարությունը կարող է լինել քո մեծագույն ծառայությունը։ Դարձրու դա պատգամ քեզ համար։ Այո, դժվարությունը մեծ է, բայց ով է հասկանալու նրան, օ, ով է հասկանալու օ, այն մարդկանց ովքեր որ կորուստ են ունեցել, իհարկե դու որ դու կորուստ ես ունեցել։ Ո՞վ է հասկանալու քաղցկեղ ունեցող հիվանդին, եթե ոչ քաղցկեղ ունեցող հիվանդը։ Ո՞վ է հասկանալու խաղամոլին, եթե ոչ առաջվա նախքին խաղամոլը։ Ո՞վ է հասկանալու այս բոլոր դժվարություններով անցնող մարդկանց, եթե ոչ նա, ով որ արդեն փորձառությունը ունի։ Պատգամ դարձրու։ Քո падմությունը ուզում հորդորել որ դու պատգամ դարձնես։ Քանի դեռ էստեղ են, քանի դեռ կան, քանի դեռ երկրավոր կյանքի մեջ ենք, խոսենք, ճշմարտությունը քարոզենք, վկայենք, պատմենք եւ ցույց տանք, որ դժվարությունը, ցավը, սուքը, անհաջողությունները տապալեն մեզ։ Ոչ, ես դեռ ասելու բան ունեմ։ Ես դեռ խոսելու խոսք ունեմ։ Ես դեռ կյանք ունեմ ապրելու։ Մինչեւ վերջին շունչսալ ինչ որ բան պետքա ես ասեմ։ Մի հանձնվի ժամանակից շուտ։ Մեհանսնավիշ Մարտիկ կան որ ապրում են, բայց իրենք արդեն մահացել են դեռ 20 տարի առաջ, բայց ֆիզիկապես գոյությունն ունեն, ոչ ապրելուեմ։ Եվ ին պատկություն ես պետք է պատգամ դառնամ։ Ամենս ելներ։ Անակույրես 3-րդնի չեմ հարցել քեզ անից, բայց կարթալում եմ քո գրվածներից մեկը։ Լավ է, աչքովս ձանկով Եկավ խավարը պատեց ազգին։ Խոսքը վերաբերվում է 270920 թվական։ Որոշները դատարկվեցին վշտից, որոշներն էլ ճարությունից։ Նայում եմ ապրողներին եւ հասկանում՝ իրանելի են գնացածները։ Որովհետեւ փրկվեցին աստո շնորով։ Քանի որ սիրեցին կյանքը, սիրեցին։ Կյանքը դրեցին ընկերոջ համար, չփախան չដավաճանեցին, չչարացան իրենց անձը առավել չդասեցին։ Ուզում եմ ասել աղաղակել, կանգնե, կանգնեք, կանգնեք մարդիկ։ Սխալ եք ընդանում, չարա ճա... ներողություն, սխալ եք ընդանում։ Չարացած սրտով լույսին չեք հասնի։ Ինչ գիտեմ, այս արտահայտությունը իմ համար այնքան ուժեղ է։ Չարացած, ճարաց, չարացած սրտով լույսին չեք հասնի։ Եթե ուզում եք պատվել մեր հերոսներին, ընդամենը օրինակ վերցեք նրանցից։ Сиրեք մեмянց։ մի Սիրեք ու մի չարացեք։ Աստված ողորմություն անի ազգիս։ Ես միշտ մտածել եմ, որ մարդ իր գործերով է փրկվում, բայց երբ Կարթում ես Աստվացа շունչը, շատ բաներ հասկանում ես եւ սկսում դառնալ գիրագետ քրիստոնյա։ Իայ քես հայտնություն։ Երբ ես կարթացի, որ մարդ փրկվում է աստո շնորով, որբեսի ոչ ոք չբարձենա։ Շատերն են ասում, Ո՞նց էս կարողանում ուժեղ լինել այս ամենով կիսվեցի որ հասկանաք թե որտեղից է իմ ուժը այն ինձանից չէ այլ զորավոր Հիսուսից որ մեզ երբեք չի լքում ասո հավatքը մեզ ուժ է տալիս նորոգում փոխում դարձնում այլ արարած ֆարք նրան որ ինձ հետ էր այս ամբողջ ընթացքում զորացնում էր մխիթարում ապրեսնում կարծացեք աստվածաշունչը այն կյանք տվող գիրքը։ Շնորհակալ ենք այս խոսքերի համար, սիրելի քույրեր։ Դարձրու պատգամ քո պատմությունը, որտեվ երբ որ դու անցնում ես ինչ որ դժվարությունների միջով, դու գիտես ինչի մասին ես խոսում։ Եվ Աստված ուզում է դա գործածել։ Մի հանձնվիր, ինչպես որ եթե Գաբրիելս ասաց, ուժեղները կժարանգեն երկնքի արքայությունը, ուժեղ եղիր, որ հաղթես ուժեղ եղել եւ փառավոր իր ասում։ Մեկ անznավորություն, մեկ մեկ ընտանիք, որ մյացալ նանգներում են իրենց երրորդ զավակը ծնվեց եւ մեկ տարի հետո որ հայտնաբերեցին, որ չի խոսում երեխան, անհանգստանալով բժշկի դարան։ Քրեյգ եւ Սամանտա։ եւ բժշկի տանելով հայտնաբերեցին, որ հայրը ասում է, որ դա ամենադժվար օրն էր ինձ համար։ Ախտորոշվեց աուտիզմ Ես ասում եմ, դա մինա դժվար օրներ ինձ համար, երբ անչոր չեր կենտրոնանում, չեր կարողam խոսալ։ Ինչ գիտեմ, ես աուտիզմ եմ ཐարման, բայց դաունը եւ աուտիզմը տարբեր բաներ են, կարծոյոм, կարծոյոм դաուն դաունն է ստեղ պետք է լինի։ Ա-а, եւ երբ որ հայտնաբերեցինք, որ մեր երեխան այդպես հիվանդություն ունի մեծ դժվարություն ապրեցինք, բայց հետո ինը նայ որ Աստված սկսեց խոսել մեզ հետ եւ գործել։ Մի ընտանիք մենք դժվարություն ունեցանք, արտասվեցինք եւ այլ Եվ ասում ավելի շատ էինք մեր երեխայի հետ զբաղվել, խոսել նրա հետ, աջակներ դնել որ նա լսի։ Եվ նա սկսեց քիչ-քիչ վարժվելով, քիչ-քիչ նա քայլ առ քայլ առաջ էր գնում եւ քայլ առ քայլ մենք հաղթություն էինք ունենում։ Եթե Աստված միտ թվեց, ասում է մտեցա հովին մեга եկեղեցու եկեղեցի, իրենց եկեղեցին հսկական տասնյակ հազարներ են եկեղեցու անդամներ, ասացի որ այսպիսի բանով մենք անցնում ենք եւ անցել ենք, ուսում եկեղեցում այսպիսի ճառայություն սկսել։ Եվ ասեմ հոլվերտուլտը, ես մենք սկսեցինք հայտարել, որ նման քնքիներ ունեցող երեխաները կարող են գալ եկեղեցի եւ ծնողները կարող են վերել եկեղեցու հավաքույտին եւ գնան հավաքույտին նստեն եւ մենք իրենց հետ առանձին կզբաղվենք, իրենց հետ առ, առաջին հավաքույտի ժամանակ 300 ընտանիք միացավ եկեղեցուն։ 300 ընտանիք իրենց երեխաներին բերեցին եւ ա, մենք իրենց հետ զբաղվում ենք, իրենց ուսուցանում ենք եւ այդ դետակ հاور ընտանիքները իրենց կյանքը տվեցին աստուն, բայց դա սկիզբն էր։ Այսօր արդեն 30 այսպիսի ակումներ են իրենք կոչում ինչ ակումբեր անունը։ Ա- ինչի՞ս չեմ չեմ չեմ, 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 չեմ շորթեմ գրել։ 30 այսպիսի ակումներ կա 7 տարբեր երկրներում։ Չեմպիոն, հա, չեմպիոն ակումները։ Եվ 7-ը երկրներ ça մի քանի տարի առաջվա տեղեկություն եմ ես դուրս գրել, բայց կարող ավելի շատ լինի։ Այսինքն սովորական միա դժվարություն, որ հազարավոր եւ միլիոնավոր ընտանիքներ կարող ու են ունենալ, այս մարդիկ դարձրածին իրենց ապտմությունը падգամ դարձրեցին։ իրենց կարծես թե պարտություն հաղթություն դարձրեցին։ Ուզում եմ քաջալերել ձեզ։ Ձեր ապտմությունը падգամ դարձրեք, որովհետեւ դուք ասելու բան ունեք, նրանք ովքեր ու որ ասում են դժվարություններով ասելու բան ունենք, վերջինը եւ ավարտը։ Ուզում եմ հորդորել ցինել, որքան է դժվարնի եւ որքան է իրավիճակը անելանելի թվա, գուզամ հորդորել քե։ Սա առաջինն է, ով ինձ է մաս, որովհետև ես էսրա մեջ սովելտեղ ունեմ։ Ընտրรี, հույսը եւ ուրախությունը։ Ընտրիր հույսն ու ուրախությունը։ Քո ընտրությունը մեծ նշանակություն ունի։ Դու ի՞նչ ես ընտրում։ Դու ի՞նչ, ի՞նչն կաշ է քեզ քաշում։ Քեզ ավելի քաշում է տխրությունը, ցավը, թե ավելի շատ դու ուզում ես ընտրում ես եւ կարողանում ես վերցնել ուրախությունը եւ այլն։ Այսինքն Ինչ ինչն է քեզ համար ավելի հոգեհարազատ, այո, ես գիտեմ, որ հատկապես սուքի մեջ քեզ ավելի հոգեհարազատ է տխրությունը, ցավը եւ ես գիտեմ դրանք, բայց հենց դրանց մեջ ուզում հորդորել ընտրես ուրախությունը անտրես ուրախությունը ուրախությունը չգիտեմ կներեք զավզակությունը չի կամ չգիտեմ ինչ որ sense արհամարելը չէ որտեվ սուքը ճիշտ ժամանակին եւ սուքը իր իր ժամանակի մեջ եւ ճիշտ ըntածքի մեջ աստծու է աստծու է Եվ Աստված ինքն էլ սկքում է, Աստված ինքն էլ ցավ ապրում է, բայց երբ որ այն ժամանակից դուրս է եւ ավելին է այն կորցանում է Մարտուկյանքը։ Եվ այդ ամենի մեջ եւ ամենի միջով անցնելուց ուզում եմ հորդորել ինձ էլ քեզ էլ ընտրես ուրախությունը։ Ընտրես հույսը։ Աստված շատ մեծ ուրախություն ունի, շատ մեծ երջանկություն եւ ուզում է մեզ տալ, բայց մենք ենք ընտրողը։ Մենք ենք ընտրողը։ Չէ՞լ հետո գիտեմից հիշացնելու այս խոսքերը դրա համար ոնակ դելիթ է սարսով ուժեղ էր երբ որ ինքն իր դժվարությունով անցնում էր շատերը կարողան մեղադրային որ ինչ է ուրախանում, ճպտում, բայց իրեն մոտ կանգնողները գիտեն ինչի միջով է ինքը անցնում բայց ինքը ծրծ ճպիտը եւ այդ կերպով նայվ ծանրություն չլինել մարդկանց համար ինձ համար սա մի քիչ դժվար բան է որտեղ ես ավելի չգիտեմ դեռ ինչ են ասում, ելա མ་ացուց, չգիտեմի։ Ավելի դո, իվ, մի խոսքով լավ անցնենք առաջ։ Քրիստոսը ինքը ցավերի տեղ դարձավ ցիններ։ Եկեք մի քանի համարներ եմ ուզում կարդալ ու ավարտել, որովհետև նա մատաղատունկի պես դուրս եկավ նրա առաջին եւ արմատի պես цаրած цаրาวոտ երկրից։ Ոչ կերպրանք ուներ, ոչ էլ վալչություն։ Եւ մենք տեսանք նրան, եւ միտես չկար որ նրան ախորժենք։ Նա անարգված եւ մարդկանց երեսից ընկած։ Հարվածների ծեր եւ ցավի տęgյակ եղավ, եւ մի այնպիսի, որից պետք է երես ցածկել։ Անարգված էր, եւ մենք նրան ոչինչ ենք համարում։ Հիրավին նա մեր ցավերի վրա, մեր ցավերը վերառավ եւ մեր ոշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատուհարված ենք համարում, Աստվանից զարկված եւ նկուն եղած բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցա եւ մեր անօրինությունների համար հարվածվեցա մեր խաղաղության պատիժը նրա վրա եցավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Եսա 40-ի 31-ը, բայց ծիրոճը ապավինողները կկնորոքվեն ուժով, թե վերով վեր կսլանան, արծիվների պես կվազեն եւ չեն վաստակի, կգնան եւ չեն հոգնի, փառք մերաստծո։ Հովանու 16:20-ը. Ճշմարիտ ճշմարիտ ասում եմ ձեզ, որ դուք լաց կլինեք եւ կվողպակ, եւ աշխարհը կուրախանա, դուք կտրտմեք, ալ ձեր տրտմությունը ուրախություն կլինի։ Քինը երբոր ծնում է, տրտմություն ունի, որ նրա ժամանակը հասել է, բայց երբ որ երախանցն ունես, նեղությունն էլ չի հիշում այն ուրախության համար, որ մի մարդ ծնվեցավ աշխարհի մեջ եւ դուք էլ հիմա տրտմություն ունեք, բայց դարձյալ կտեսնեք, կտեսնեմ ձեզ, եւ ձեր սիրտը կուրախանա։ Եվ ձեր ուրախությունը ոչ ոք չի առնի Ձեզանից Փարք մեր Աստծո։ Սաղմոս 90:15 ուրախացրու մեզ այն օրերի ճափով, ուրախացրու մեզ այն օրերի ճափով, որ տրտմեցիր մեզ։ Այն տարիների ճափով, որ նեղություն տեսանք։ Եվ Եսայա Մարքայացի 61-րդ 61-րդ գլուխը։ Մի քանի համարներ եկեք կարդանք։ Տերը Եհովայի հոգին ինձ վրա է։ Եվ ըստ որում Տերը դե� օծել է ինձ նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու՝ տալու, կոտրված սիրտուն ցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու եւ կապալներին արծակում։ Տիրոջ համար հրատարակելու ընդունելու տարին եւ վրեժխնդրության օրը մեր աստծո համար բոլոր սկավորներին مخիտարելու համար։ Սիոնի սկավորի համար որոշելու, որ նրանց փարք տրվի مخրի տեղ, ուրախության յուղ սուքի տեղ, գողության պատմջան հանգած սրտի տեղ։ Եվ նրանց պիտի կոչեն արթարության բևեկներ, որ տերը տնկել է իր փառավորության համար, և նրանք պիտի լինեն այն, այն ավելակները, որ իր և յոթը կարդամ. ձեր ամոթի փոխարեն կրկնապատիկ ուրախություն և անարգանքի փոխարեն պիտի ցնցան իրենց բաժն, բաժնի վրա։ Սրա համար կրկնապատիկը պիտի ժառանգեն իրենց երկրում՝ հավիտենական ուրախություն են ուննալու նրանք։ Սուր գրային խոսքերն են սյերներ։ Նույն Հիսուսը եւ նույն Հիսուսի հայրը, որ տեսավ այդ բոլոր չարչարանքը, որի ворթին որ անցնում էր եւ Հիսուսն էլ անցավ այդ բոլոր չարչարանքներով, նա ասում է, որ ես ուրախություն եմ տալու ձեզ։ Ես ցնցություն եմ տալու ձեզ։ Ձեր ցավի, սուքի, մոխրի տեղ, փառք, օրդնություն եւ ցնցություն եմ տալու ձեզ։ Ո՞նց կարող ենք մենք սա ունենալ, ընտրելով նրան։ Ո՞նց կարող ենք մենք ընդունել ça, երբ որ մենք նրան հավատում ենք եւ ընդունում ենք եւ որոշում ենք այացնել որ իմ կյանքը ուրախությունն է, իմ ցավի մեջ, իմ դժվարության մեջ, իմ խնդրի մեջ, իմ ցավի մեջ ուրախությունն է, աստծուն ըստուն ընտրելն ընդր, է եւ դրանով իսկ entrում ենք հույսը եւ ուրախությունը։ Մի վկայություն አልպատմեմ եւ որից հետո խնդրեմ այսօր ցերնենք շատ շտապենք, մի փոքր ուժ գավարտենք, բայց շատ շտապենք։ Վկայությունը Երբ որ էս կարդում էի, չգիտեմ, ինձ համար ահาว որ էր այդ այդ տեսնել վկայել հետո էս մարդուն գտա եւ այլն ըն վկայությունը լսեցի։ Բեսլանում, երբ որ ահաբեկիչները պատանդ էին վերսել երեխաներին 1000 չէ, 200-երի մոտ, այպես 1200 երեխաների եւ ուսուցիչների պատանդ էին վերսել Ռուսաստանում Բեսլանում, նրանցից 300 300-ից ավելին մահացան։ 335 հոգի մասացավ, որոնց 180-ը 180-ից ավելին երեխաներ էին։ 30 երեխա ավետարանական եկեղեցուց էին։ 30 երեխա ավետարանական եկեղեցից էին։ Եվ այդ գյուղում ավետարանական եկեղեցու հովիվը եւ իր եղբայրը մի քանի երեխաներ ունեին, եւ այդ երեխաներից 1-ի տանից 4-ը, մյուսի տանից 2-ը։ زورվեցին մարտիկ։ Երբ որ իրենց իրենց տունը բաժանում էր ընտանը մեկ պարիս, մեկ պատ եւ մարտիկ ականատեսն էր պատմում, որ իրենց տան առջե վեցը դագաղ էր դրած։ Դա մենք չենք կարող հասկանալ, բայց դա ծնորելու աստիճան, ծնորելու աստիճան ցավ է։ Ու իրենք հոգեոր մարտիկ։ Ու իրենք հոգեոր մարտիկ։ Երեն երեխաներից մեկը, հովի երեխաներից մեկը, որ քնած էր, մնաց էր դիպրոս չեր գնաց այդ օրը, հետագայում հարցնում եմ։ Ամ ի՞նչ են կանել օ, պապ։ Եմ դտղան քնած էր եւ մնաց էր դիպրոս չի գնաց եւ արծես պապ, 21-ից հետո ի՞նչ են կանել։ եւ վնասվում է որ բավարար ուշ պետք է ունենայի որ այդ հարցին պատասխանեի ասում եմ վաձիկ մենք կապրենք ավելի լավ քան ապրելենք մինչ այս նանայում է եւ ասում իրոք ասացի իհարկե մեր հետ է աստված եթե գիտեմ es խոսքերը ինքը ո՞նց է արտաբերել եւ որտու՞ց է վերցրել բայց յեվոլ աստուհեց աստված ամեն բան կարող է փոխել Ուզում հορտորել քեզ, որ դու ընտրես հույսը եւ ուրախությունը եւ թույլ տաս Աստված քեզ զորացնի, որ ածնես պատվով այն բոլոր բաների մեջով։ Եվ ինքը պատմի, ասում է, հետո մենք օգնեցին մեր երեխաները, որոնք այդ դրոցից դուր չեն, եկեք իրենք օգնեցին, իրենց պատմությունները օգնես մեզ, որ մենք ապրենք, որտեղ հետո իմացանք, որ ամբողջ աշխարհը ահոթում է մեր համար։ Ա- ուշ տվես նաեւ այն աստերը, որ մեր երեխաները հերոսաբար էին անցել նրանց սխրանքները լսեցինք իմ երեխան իր վերջին ջուրը բաժակով տվել էր մի օպերատորի որովհետեւ արդեն իրենց ներերություն մեծն էին խմում մարտիկ որովհետեւ շոք էր եւ ջուր չկար եւ ասում են իմ երեխան իր վերջին ջուրը տվել էր մի օպերատորի որ եկել էր այդ օրը նկարահանելու մեկ ուրիշը իր կյանքով փրկել էր մեկ ուրիշ երեխայ ասում են իրենց սխրանքները մեզ օկնեցին որ մենք վերապրենք եւ հաղթահարենք շատ դժվարություններ Ձշներ դժվարին եւ դժվարագույն իրավիճակներ կա կանքում բայց այսօրվա պատգամի հորդորը սա է որ այս աշխարհը չար է լավան չսпасենք ինքը միշտ չարն է լինելու միշտ հիշենք ամեն իրավիճակի մեջ ինչ-որ սին է որ մենք լինենք իրավիճակներով աստված մեզ հետ է եւ ինքը մեզ ձեռքը բռնում եւ առաջ է տանում Միշտի շնչենք ելնել որ Աստված ավելին ունի, այդ իրավիճակները կարա բարին գործակիցանի Աստված ավելին ունի անելու այդտեղ, եւ Աստված շատ չարություններից մեզ յետե պահում, եթե անգամ այսօր ինչ որ բաներ կատարվում են մեր կյանքում, վստահ ենք իրան։ Եվ հիշենք, որ կյանքը պայմանավորված չի միայն երկրավոր կյանքով, այն կա նաեւ հավիտենական կյանք այս այս կյանքից հետո, եւ մենք ապրենք հավիտենական արժակներով։ Եվ մեր անցած ուղին դարձնենք պատմություն, պատմություն ու դարձնենք պատգամ, քարոզենք, վկայենք, ապրենք, խոսենք դրանց մասին, դաստիراكենք սերուններ, փոխանցենք Աստվածային ճշմարտությունները։ Եվ ամենակարևորը, վերջում որ ասացի ես, ներքոնտրությունից եկած ամեն բան։ Ինչ ես դու ընտրում։ Մինայի ոչմեկին։ Ոչմեկ քեզ չի քեզ չի օգնելու։ Ոչմեկ քո կողք չի, մարդիկ ինչ կմտածեն, ինչ-որսի ինչ ուզում ա մտածեն։ Որն է Աստվածային ու ճիշտը անտրիշ ու դախոցונה եւ հույս։ Խնդրեմ ոդկի կանգնենք սիրելիներ